Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականներու հերթական փողարկումն է բարեցի։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի երես փոխանցման թեկնածուներով 32-րդ նախընտրական զում։ Արևմտյան Հայաստանի զավակները Սոս Ուգասյան։ Արևմտյան Հայաստանը ընդգրկվել ամենահին երկրներու ցուցակը։ Եվրոպական խորհրդի մարդիրավունքներու հանձնակատարը կայցել է Հայաստան և Փակու։ Հայաստանի քաղաքության համար գենացման ու վճռական մարտը դեռ առջևն է։ Վարդան Ոսկանյան։ Փակվի կողմեն Արցախի բռնագծումը շարք մտածաշրջանային հակասություններով դեղեկ է տվել, Responsible Spacecraft։ Ամենաֆրիկի չեկեղեցին աղվանական նյութական հրճագելու մասին։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ընտրական հանձնաժողովը գրավիրեց հեզի մասնակցելով 2023 թվական թեկտեմբերը կայանալիք ազգային ժողովի ընտրություններում նախընտրական կարոզաշավին շրջանակը կազմակերպող 32-րդ զում հանդիպմանը հայերենով։ Հանդիպումը տեղի կունենա 2023 թվական հոկտեմբեր 19-ին ֆրանսիայի ժամանակով ժամը 20:00-ին, Երևանի ժամանակով ժամը 22:00-ին։ Հանդիպման թեման Արևմտյան Հայաստանի Արցախի խորհրդարանական ընտրությունները։ Զեկուցող Արմեն Աբրահամյան։ Սոս Մշակի Ուգասյանը ծնվել 99 թվական հունվար 19-ին ճարտար։ Դա ամենեն բստիկներ, բայց ամենեն խելացին, ամենեն իմաստունը, ընկերներու բարեկամներու ամենեն սիրելին, բոլորին օգնող ձեռքը։ Դպրոցն ավարտել են յետք, մասնագիտությունն արդեն պարզ էր, զինվորական։ Սոսի իսկական հերոս է, շարունակելով քերու Սոսին աշխատանքը, ի շրջապատը միայն հարգանք ու սեր գվայել էր։ Սոս Ուգասյանը սովորել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայում, քերազանց ավարտելով ռազմական ակադեմիայի մասշտաբեց հայրենի ճարտար։ Իր խոսքերով իր տեղը ճարտար էր իր հողին վրա, երբ անցավ աշխատանքի սկսավ 2020 թվական պատերազմը։ 44-օրյա պատերազմը նաթենք վիրավորվի 2023 սեպտեմբեր 19-ի արտում Փակուն Արցախի պաշտպանության բանակին մեղադրած խափանարար գործողությունները իրականացնելու մեջ, որոնց հետևանքով երկու տարբեր պայթուններին իբրվեց ադրբեջանցի եզովեր, ապա հայտարարեց Արցախ հակահաբեկչական գործողություններու մեկնարկին մասին, և նույն պատերազմ առաջին գիծը կանգնած էր կապիտան Սոսը, ով կռվեց հերոսին պես ու ընկավ հերոսին պես։ Իրինք ընկերներու մարտին ցած շթողեց, բոլորին փրկեց, բայց ինքան մահացավ։ World Population Review-ը հրապարակել է հոդվածը, որտեղ կնշվի, որ հազարամյակներու ընթացք առաջացելու անհետացերին անթիվ ժողովուրդներու երկրներ, բաց ազգի քանի մարդ այսօր գոյություն ունին։ Չնայած ազգային սահմանների իշխող կառավարությունները և մայրաքաղաքները փոխվել են, սակայն այդ երկրները գոյատևել են և հասել են մեր օրեր։ Ցուցակտեղ են գտել Հունաստանը, Չինաստանը, Պորտուգալիան, Ֆրանսիան, Ճապոնիան, Իրանը, Սան Մարինոն, Եթովպիան և Եգիպտոսը։ Տարբեր վաճառներով կարելի հստակեցնել, թե դասը երկրները որն է ամենեն հինը։ Ամենեն հինը երկրների ցանկը 4-րդ տեղն է նաև Արևմտյան Հայաստանը։ Մեր ուսումնասիրությունները համաձայն մեր երկիրը Արևմտյան Հայաստանն ավելի հին է։ Հարգ է նշել, որ Արևմտյան Հայաստանը կհանդիպի աշխարհի հնագույն քարտեզները և պատմության քրքերը, երբեմն որպես անկախ պետություն, երբեմն ալ բաժանված հարևան գայցություններու միջև, բայց միևնույն է, Արևմտյան Հայաստան անունը միշտ կնշվի սկսած հին հունական և հռոմեական քարտեզներին միջորդ։ Մեզի հասած աշխարհի ամենահին աշխարհացույց քարտեզը Բաբելոնյան քարտեզն է, որը պատկերված է Գավես ալիքին վրա։ Քարտեզը գտնվել է Իրաքի տարածքին 19-րդ դարը։ Այժմ այն կպահվի բրիտանական թանգարանին մեջ։ Բաբելոնյան Գավես ալիքը կթագրվի մեր թվարկության 6-րդ դարով։ Այս քարտեզին վրա աշխարհին կենտրոնը Բաբելոնն է, իսկ հյուսիսարևմտյան մասը Արևմտյան Հայաստանը և Ասորիքը։ Այս քարտեզին կհաջորդեն հինուներու կազմած ատլասները, որոնց մեր յուրաքանչյուրի վրա Արևմտյան Հայաստանը նշված է որպես քաղաքակրթության կենտրոն, որը գասպիս ծովեն կցկվի մինչև Սև ծով։ Մեր թվարկության 1-2 թարերը ապրած Պտղոմեոսին աշխարհակրթության քիրքը նշված են քեթերու, քաղաքներու և քյուղերու 8000 անվանում, որոնց մեր 167-ը կպատկան Արևմտյան Հայաստանը։ Արևմտյան Հայաստանը որպես աշխարհի կենտրոն դիտարկվի նաև հույն պատմի Հերոդոտոսին քարտեզը, որու մեջ սակայն Բաբելոնիա Ասորեստանի փոխարեն նշված են Մարաստանը։ Ծովենձով Հայաստանը պատկերված է նաև 3-րդ հնագույն քարտեզին վրա Ստրաբոնի ատլասին։ Եվրոպայի խորհրդի մարդիրավունքներու հանձնակատար Թուրենա Միատովիչ 2023 թվական հոկտեմբեր 16-ին 23-ը կայցել է Հայաստան և Փակու, ներառյալ Արցախ կենտրոնանալով հագամարտության տուժած մարդկանց, մարդու իրավունքներու իրավիճակին վրա։ Հանձնակատարը հանդիպումներ կունենա Պետական Պաշտոնյաներու, միջազգային կազմակերպություններու և Խաղաղաքացիական հասարակության ներկայացուցիչներու հետ։ Այսին ավարտը հայտարարություն կհրապարակվի, ըստ մասին տեղեկանանք հանձնակատարի գրասենյակին տեղածած հաղորդակցությունը։
Թեկուզ և հայկական Ստեփանակերտը կախվել է փակ ու կոչվող ինչ-որ արեստացին կազմավորման փալած, մեր խնդիրը խոշոր հաշվով չի փոխվել։ Այս մասին Telegram անալիքը գրել է Երանակեց Վարդան Ոսկանյանը։ Ինչու չի փոխվել, որովհետև ի վերջո պետք է հենց մեր հայկական խոսույթը արձանագրել, որ խնդիրն ամենևին Արցախյան հիմնահարցը չէ։ Առնվազն ճշնամու համար չգա և չի եղել նման հարց, ինչն առավել քան հստակ երևի ատոր իբր լուծում են, երբ և ճշնամու թիրախն արդեն բացահայտորեն Արևելյան Հայաստանն է։ Իսկ սպանել Փակի բարբարոսական վարչախումբը, որ անկարային սնուցվող համաթրուքանական պատրաքային քաղցկեղային մաստմեծ աստազ է հարավային Կովկասի մամնի վրա, խորքային առումով հարցը ձևագրել էր այսպես. կամ մենք, կամ Հայաստանը, մինչդեռ մենք այդ այսօր ցավալիորեն չենք ցանկնակի տակցի։ Ուստի Հայաստանի քաղաքության համար գենացման ու վճռական մարտը դեռ արջևն է, որը մենք կռնանք և պարտավոր ենք փոխել փակ ու կոչող Ալիստադին կազմավորման քաղաքության ավարտ միտված մարտին։ Իսկ ատոր համար մեր առաջնահերթությունն է նախ գիտակցել և արձանագրել խնդիրը։ Գրերը նա։ Բազմաթիվ գործոններ նպաստեցին Փակվի վերջնական հաղթանակին Հայաստանին հետ Արցախին շուրջ 3 ադեպ հակամարտության մեջ։ Որոշ գործոններ արմատավորված են հարավային Կովկասին բարդ պատմության մեջ, մյուսները գրաբերել են Հայաստանի և Փակվի միջև չափերու բնակչության և ռեսուրսներու ամհան համամասնությանը։ Ի տարբերություն Հայաստանի, որը քիչ բնական ռեսուրսներ ունի, փակուն էներգետիկ ռեսուրսներով հարուստ երկիր է և հետևաբարի վիճակի է մեծ գումար այդ ծախսել զենքին վրա, կասվի American Queen's Institute of Responsible Management ամսագրի Responsible State Crafting հոդվածը։ Վերջապես Հայաստանի վերջնական պարտությանը բացեցավ միջազգային և դատաշրջանային աշխարհաքաղաքական մրցակցությունները և Հայաստանի խոցելի աշխարհաքաղաքական դիրքը։ Հատ գործոններին են Եվրասիա վերահսկողության համար ու Սարեմիդյան ավելի լայն մրցակցությունը և Իրանի զսպելու և Մինսկ կուսացնելու Վաշինգտոնի 30-ամյա չանքերը, որոնք մերժեցին Թեհրանին։ Թերևս Հայաստանը պետք է այն ժամանակ տեսնել ազդանշանը և ավելի մոտնար արևմուտքին, ցկտելով համաձայնության քարտ Թուրքիայի հետ, բայց հաշվառնելով Օսմանյան անկախության և Թուրքիայի հետ հայերու պատմությունը, դա հեշտ չէր անել, և Երևանը փոխարինել որոշեց ավելի սերտ համագործակցին Ռուսաստանին հետ։ Այսպիսով Կովկասյան վերջին հակամարտությունը թերթ չի ավարտվել և կսպասվին ավելի մեծ փախումներ, հատկապես եթե փակուն շարունակի դժ գոյություն Իրանի դեմ Թուրքիայի Իսրայելի աջակցությամբ։ Այնուամենայնիվ Իրանի և Փակվի միջև լարվածության խոր արմատացած աղբյուրները դժվար թե արագլուծվին և հետևաբար պոտենցիալ հակամարտության ռիսկը կմնա բարձր, հատկապես եթե Իրանի մրցակիցները դժվար կործադրեն Փակվին վրա։ 2023 թվական հոկտեմբեր 15-ին ադրբեջանական թիվին հեռուստալեկով հարձակվեցավ բացահայտ քաղաքական բնույթ կրող Արցախի նաբրված տաճարներ հակական վանդալիզմին բացահայտող ռուսալեզու վավերագրական ֆիլմը։ Ֆիլմին հեղինակը և արողը փակու ռուսական համայնքի ղեկավարի տեղակալ լրագրող Անաստասիա Լավինան է։ Ակնհայտ քաղաքական բնույթ կրող ֆիլմի մեջ թիրախորված են Արևմտյան Հայաստանի նահանգ հանդիսացող Արցախի Թալուշ գյուղի 2 կառույցները՝ գյուղի մշակույթի տունը և Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին։ Թալուշ գյուղի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին կներկայացվի որպես աղվանայդուական և կվերագրվի 12-ին 13-րդ հարերուն։ Նման կերպ եկեղեցին կներկայացնի և կվագրվի Փակվի ուդիական համայնքի ղեկավար Ռոբերտ Մոբիլին, ով ակտիվորեն կմասնակցի հայկական մշակութային ժառանգության, բռնայուրացման միտված ադրբեջանական պաշտոնական քաղաքակրթությանը և քարոշչությանը։ Նշենք, որ Թալուշի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին կառուցվել է 1894 թվական տեղի բնակիչների միջոցներով։ Վավերագրական ֆիլմի մեջ կհնչի այն միտքը, որ եկեղեցին չի հայկականացվել, գրեթե անաղարտ աղվանայուդիական տեսքով է պահպանվել։ Ռոբերտ Մոբիլին հայտնեց այն միտքը, որ շուտով եկեղեցին պետք է վերանորոգվի, ամրագրավի որպես տարածք աղվանայուդիական հուշարձանի եկեղեցու ցուցադրման լավ օրինակ։ Ինչպես կտեսնենք, Փակվի քաղաքացիներն ու իրենց հետազոտողներ ու փորձագետներ հռչակողները տարական գիտելիքի պակասն ու անտեղակությունը կլրացնեն ինքնահանար հայտարություններով, հստակարչադրանքի և պահի փոխելով հայ քրիստոնեական կառույցներու ժամանակն ու պատկանելությունը։ Լերա ավարտին կունգդրի կարոն երկերու շարք կանյուրյալեն փլերը մացեք փայրավ։ Sounds like